Zugang, ich hab Zugang. Ասում չի, պտի տեխնիկա լի քաշեմ, Աբրամյան ջան, ասում քո չի գնում, հա, հենց ստելա, բայց ոնց արի որ եղա, եղ ավելի, դեպքա էլ եղելա, խո դա անջատվելա, ալո, Մենաշտանք էվակուատրով մեկը հանելու ենք Հետի ինը շիցավը տան դու գիտեմ ու նա գիտեմ ու Հա դե իմն ասում ես ինչ Տրակտորն էլ խոչ չին գնում տեխնիկայա պետք որ քաշեմ խոտ տամ Աղբեր զանգե կապաթոլկա քաշեք եք մեզ հանել խոսքով Կալե Անշերան խոտ դու Աղբեր խոչ չին գնում չես հավատում Կոստայան ջան Տեխնիկայա պետք որ քաշեն մռութ ֆրայան խոտ ընդնի Ամո, այկ ամո, կարաս ենց անցի, ես աղթոն հանենք արիս ենց անցի, կարը հանենք ողկով արի անցի։ Եղեք նատորը ենց կար, եսի ուզի, որով է կալենք, եսի հեպոքատրով։ Կար երես ունի դումակ։ Հոդ անջատվելա, պտի ավտոլի, որ բուկսիր կաշան։ Միացրում, անջատվելա, միացրում։ Չիլ եմ խոտ տալ, բուս կաշմուսկաշ չկը։ Վրացել եմ խոտ անջատվել։ Չեն չես եք եստը։ Եկել ենք, որ ակցիանեք, վրացին, որ ենս կայնեմ։ Չես մտածում, հոմենակ դու չես, հասկացանք։ Հասկացանք, դեմեք էլ բացում եք, ընես չի որ ռակցիան։ Ինչ բա։ Ուզես տար, ուզես ոնց ուզում ես արա, մի բացրեք, ասեմ պտի, պտի ավտոլնի, որ բուքսիր քաշեմ Կարապետյան, խոտ տամ, պտի չի ընգնի խոտ։ Ոչ ընգնի, մեկը հանեք ստեզ մի ձեր։ Հա դասում եմ դու հանում ես թե չենք։ Ավելի լավ։ Չի խոտ ընգնում, ցավը տանեմ, չես պատերաստում։ Բա ոնց ես քշելով բերել։ Ասեմ քշելով։ Բանալիով խոտ չի ընգնում, որ ասում եմ չես հավատում, բայց ուզում խոտ տաս։ Ուզում եմ, բայց ոչ խոտ տամ, ցավը տանեմ, ասա ձևը խոտ տա։ Լստի խոտ տո, դու ես շոֆերը։ Պտի բուքսիր էլի մեծ ավտոլի քաշի խոտ տա։ Դավեսը։ Հա, ուրախ։ Ինչ ես հեքիաթ պատմում։ Ասեմ մեծ ավտոլի դու։ Հեչատ չեմ պատմում, հեչատ ես պատմում։ Ասեմ հեչատ չեմ պատմում։ Բա ինչ ես անում։ Հեչատ չեմ պատմում, բայց միջի դա այդքան ախեր։ Ինչ ես բան անում։ Լավ եմ անում։ Ինչ եսով չխոսես։ Չհասկացա։ Հա բայց ինչ ես ասում, ասում պետք է բուքսի փակը, բայց մի կարող ես զենքը մտնեմ այստեղ, ես փակե։ Զենքը թո մտնի։ Բա քեզ փակե ճամփենալը։ Չեմ փակ, ասում պետք է դիտեք եկան կարևոր ապրանքը կամ մի կարող ես փակե։ Ասում քաշի խոտտամ, ես չեմ անում։ Ո՞վ քաշերը, ես պետք քաշեմ։ Հա։ Բայց սրախոսոլ ու նայ։ Սրա չի։ Բա ինչա։ Լսի խոդի, ասեմ խոդ չեն գնում, բայց լսի։
Ասում կարևոր բան է գալի, հիմա դու Հայաստանի դեմ ես, թե Հայաստանի օգնում։ Հայաստանի կողմնում։ Ասում եմ կարևոր ապրանք է գալի, ֆուրերը բարձր գալիս է, քես փագե։ Դե քաշի քոտ տա։ Ո՞վ քաշի։ Գրզավիկ ասի թե մա քաշի քոտ տա։ Բա դու ի՞նչ անես։ Բա դու ի՞նչ անես։ Չէ, ես ու դտա։ Չի ընդնում ցավը տանեմ, ասա փոշկա շկա վրա։ Եկել եվակ փակ։ Հա, մյաթել եվակ Ասում խոտ չեմ գնում։ Ախպեր, արի ցույց տամ, դու հասկացող մարդ ես, վեզեի դերեկտոր ես էլ, արի ցույց տամ, տես որ պուսկա շկա, ասում եմ, արի նայի, արիստը, հրաշտում ես, կայն է որ այդ վերքը։ Արի ասեմ, արի տես, ստարտ իրը վառած պուսկա շկա, ինչով խոտ տամ ասեմ։ Թողնելով։ Բայց ջուղապետի տեղակալը չէ՞։ Ջուղապետի տեղակալ չէ։ Չէ, չէ, չէ։ Այո, հա, մի անգամ զանգել էր ջանքը։ Հա։ Հա, այս տրակտորըս դա չի մնալ, լավ է, խոշտ է, հա։ Այս կապը տանում եմ բաժինը։ Ինչ նամանում ընդ է։ Հաստատ։ Հաստատ։ Մեզ մի նկարի անց։ Թող։ Մեզ մի նկարի անց։ Իմը մի ասես կտեմ։ Իմը հարցնես համը։ Ես իմ դեմը նկարում եմ, իմը մի բան արա։ Ինչի։ Ալո, ոսի։ Դեմից պետք է քաշվի, դեմից։ Չգիտեմ։ Ումնա։ Տեղա։ Տեղա։ Հոնա դրա դրա։ Հանգելած փողը։ Տանենք, ախպեր, ու դա պետք տանենք, ասա տանենք, եթե չէ հարմար չի։ Ինչի համար։ Տանենք, ես ինքն տունա պետք տանենք, երբ քոտի կարանտան թոտան հանեն, ախպեր, ի՞նչա։ Դու խոտ չի գնում, ինձ մեծ ավտոյա պետք է խոտ։ Ես գիտեմ, ախպեր, ես էլ էլի ավտոէլեկտրիկ եմ, ախպեր ջան, ի՞նչա պետք, քեզ ի՞նչով օգտակարնի։ Ախպեր, ես դու օգտակարին չես, տեխնիկայի վրա ամփոփած չկա, չի լինում խոտ տալ։ Գիտեմ, ախպեր, ինձ չի։ Բայց ո՞մնա, պես թե մենում ա ի՞նչ։ Ո՞մնա, հիմա որ բարձր գորացին խոտան գնելու տրակտորը, չի գնում, ես ի՞նչ անեմ։ Դու տանենք Հայաստանից քո համար։ Հեն հա, կարո՞ւմ են դուք ախոտան կբերեն ձեր հայատ։ Հա, հաստատ ունեն իրանք որ կարան քաշեն։ Ինչ ուզում են անում, ես չգիտեմ, բայց կարան քաշեն։ Թե փորձեն էլի։ Կարապետյանն հետևի շիֆրալու։ Դեմից պետք է քաշվի։ Ես ավտոս եմ գնացելու, ասա քո հանստից։ Ախ, ես ավտոյետի շկապ ունեմ, որոնց ես ասում։ Չէ, ես մենակ եմ անում։ Այն էլ մեր բանը, ամնիչա։ Ունիկալ։ Ես ապշանամի է, դրա տեղը գիտեմ։ Այն ես արխտել ուտել։ Այդ բանալի կոմոկա։ Ինչի։ Ես Մերսեդես։ Չէ, հաստատ իմ մոտ չի։ Հա, մեզ մի նկարի։ Ես քեզ չեմ նկարում, մի արի կային դեպքը, բայց ես մտել եմ ու մի նկարի, մեզ մի նկարի։ Դու մի նկարվի, քելը, ես շմ գետևից նկարում։ Ես մեր գործողություն մի նկարի։ Այսինքն դու չի ապրում մի գործողություն, հա։ Իստի հարցն է։ Դավել, լավ։